մեծերին հարգելով, բարձրացնելով, մենք չգիտես ինչու հակառակն ենք անում ժամանակակիցների նկատմամբ, լրիվ հակառակը։ Ինչքան մեծարում ենք մեծերին, դասականներին, այդքան համառանքով կամ թերահավատությամբ ենք նայում ժամանակակից գրողներին։ Եվ ամեն անգամ հանկարծ հարց են տալիս, մարդիկ են լինում, հարց են տալիս, թե այսօր մենք ունենք Չարենցի պես գրող, այսօր մենք ունենք Իսահակյանի, Թումանյանի կամ մի այլ մեծի անուն են տալիս, այս հարցը ինքնին միամիտ թեթևոտն, այսպես ասած, հարց է, ինչի համար, որտեղ յուրաքանչյուր գրող ինքյան է, ինքն է, ինքնատիպ է, նրանից երկրորդը չի ծնվի նրանից հետո, և պետք էլ չի, որտեղ նույնը գրականության մեջ չի լինում, յուրաքանչյուր մեծ գրող իր ժամանակի մեջ նոր ճյուղավորում, նոր ձևեր, նոր կառույցներ, նոր գաղափարներ է ներմուծում իր ժամանակի գեղարվեստական աշխարհի մեջ։ Սա հենց անկրկնելիությունն է գրողի, և ինչու եմ ասում ժամանակից գրողներին պիտի կարդալ, ճանաչել, որտև այո, չի լինի որևէ ժամանակ, որ հայ ժողովուրդը չունենա հրաշալի գրող։ Սա մեր ասելով չի, սա ժամանակների մեջ հոլովել և դարձել է արդեն մի, ուրեմն, հոսք ասեմ, գեղարվեստի, լեզվի, ըմբռնումների աշխարհի հետ համակայլ գնալու մի արդեն գիտակցված ուղի, որը գնալու է պատմության միջով, և մենք հավատանք, թե չհավատանք, ունենալու ենք, սիրելի բարեկամներ, և ես հաստատապես եմ ասում ինչու, որովհետև մի քիչ առաջ իմ ասած, թերահավատությունը ապրող գրողի հանդեպ հասել է նրա, որ մենք ինքներս մեր հանդեպ որպես տեսակ թերահավատությամբ անլիարժեքության բարդույթով ենք լցվում։ Հայը իրեն բնորոշելու շատ տգեղ ձևեր է գտել, և սա չգիտես ինչու հաճույքով կրկնում են հեռուստացույցներով, մամուլով, և այլն, և այլն, անգամ ֆիլմերում կարող ես ասել, դե հայ է էլի, իբր հայից ինչ պտի սպասես, բա հայ էլ ինչ կարա անի, այսպիսի, և հայն ասում, ինքը իր մասին, այսպիսի տգեղ արտահայտություններ, որոնք արտաքո թվում են հումորիկ, բայց ոչ, դրատակ ենթագիտակցության մեջ գումարվում, ամբարվում են, ուրեմն անլիարժեքության, ուրեմն բարդույթներ, և մենք ինքներս մեզ արդեն փորձում ենք չհավատալ մեր գրին, մեր երաշտությանը, մեր գիտությանը, մեր գոյությանը, և այսպես մեր ժողովուրդ լինելու ուժին, և հասնում ենք այն գաղափարին հանկարծ, որ դե ինչ բան է ազգային մտածողությունը, ու մեկ էլ տեսնում ես համահրական քրքջալից վերաբերմունք ազգային ինքնագիտակցության հանդեպ։ Մեր գրականությունը, սիրելի բարեկամներ, ամբողջ պատմության մեջ արել է մի բան, ազգային ինքնագիտակցության հիմքերն է ամրացրել, ժողովրդի ինքնաճանաչման այս ամրությունը ամրոցն է պահպանել մեզ որպես հայ գոյություն և որպես աշխարհում գեղարվեստի բարձր դաշտերի մեջ գոյավորված ուրեմն երևույթ։